Դուետ միջազգային թատերական փառատոնը հաջողությամբ հասավ վերջնագծին, նախատեսվում էր փառատոնը եզրափակել Լևոն Մինասյանի ժառանգը կատակերգությամբ։ Այն գյումրեցի հանդիսատեսին պետք է ներկայացներ Կիևի թատերական արվեստի ակադեմիական արվեստանոց Սուզիրյան։ Միայն թե նրանք այդպես էլ չհասան Գյումրի, նրանց բացակայության մասին պատմում է ժառանգը կատակերգության ռեժիսոր Լևոն Մինասյանը։ Բեմը, սակայն, դատարկ չմնաց իրենց ներկայությամբ, այն պատվեցին Վարդան Պետրոսյանը, Արման Նավասարդյանն ու դուետ միջազգային թատերական փառատոնի նախագահ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր նույնիկ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Նիկոլայ Ծատուրյանն ու աճեմյանցիները։ Մտածում եմ, ոչ ոնց ալինելու։ Ես ինձ չեմ գիտական աշխատության մեջ, որ անվանել եմ, ես հանճարեղ մարդ եմ, գրում եմ, որ եթե չես կարող փոխել իրավիճակը, ուրեմն փոխիր վերաբերմունքը դեպի այդ իրավիճակը։ Մեր ժամանակներուն մի քանի սերունդ հիանում էինք Լուի դե Ֆյունեսով։ Մենք նրան համարում էինք մարդ օրկեստր ֆիլմ կար այդպիսի։ Համարում էինք, որ նա ինքը մեկը այդպիսին էր, որ կարող էր լինել ամբողջը ինքը կարող էր ներկայացնել։ Նույնը ես կարող եմ ասել մեր Վարդան Պետրոսյանի մասին, որ սերունդներ շարունակ ինքը կլինի մարդ թատրոն, որին դեռ տարեր կարող է ինքը գրվի պատմության մեջ։ Իրական մշակութային մայրաքաղաքը նման ձեռնարկների մեջ, նման մշակութային մեծ փառատոնների, բեմերի եւ նման կազմակերված միջոցառումների մեջ։ Город был ремесленников Гюмри, но одновременно в Гюмри очень-очень ценилось искусство. Всегда. Сколько я себя помню, начиная с моих родителей, мы всегда посещали театр. Я считаю, что фестиваль принес Гюмри очень много. Гюмри стал возрождаться. Первое время после землетрясения, когда я приходила в театр, я очень разочарованно уходила. Мне казалось, что наш город вместе с театром умер. Но сейчас я вижу его возрождение. Вы понимаете, он как феникс возрождается из пепла.